Արցախից հաստական դարձած Հայաստանում ապահա ապավինա ապաստանած համայնքի ներկայացուցիչներին ես հանուն հադրութի ՀԿ հասարակության հասարակական կազմակերպության նախագահն եմ Արցախի բոլոր շրջաններից կամ բայց քիչ են հիմնականում այսօր հադրութնա մեկել բանը Շուշին Բայց բոլորը մեր հետ են, պարզապես գիտեք ինչ է, եղանակը մի քիչ մենք մի սխալ ենք արել, մոռացել ենք ասենք, որ ցանկացած եղանակի պայմաններում անելու ենք մեր հանդիպումը, դրա համար մեր հայրենակիցները մի քիչ քիչ են մասնակցում. Դե հա, հա, մտածել են, որ կարողա չեղարկվի, ես այդպես եմ կարծում, որովհետև առնվազն այսպես չպետք է լիներ. Այն մենք վկայություն ունենք, որ մեր հասարակությունը մեր հետ է, այսա մեր ընկեր Արտուրին կասենք, խոսենք կներկայացնի, մենք ստորագրահավաք ենք նաև ձեռնարկել, այդ ստորագրահավաքին արդեն 2500-ից 3000 մարդու մոտավորման կա, ստորագրություն կա, որ մեր բարձրացած պահանջների հետևորդներն են, մենք չենք էլ ուզում շատ ժամանակ ասենք Դիլիջանից, Կիրովականից, Ղափանից այստեղ մարդ բերել տանք ցույցի, բայց այդ հասարակության այդ անդամները մեզ հետ են, նրանք մեր պահանջներին համաձայն են, շատերի իրենց ստորագրության ֆիքսել են իրաց համաձայնությունը։ Մեր պահանջները, ուրեմն առաջին հերթին ամեն ինչ մեզ մոտ բխում է հայրենիք վերադառնալու պահանջից, Հադրութ, Շուշի և մնացած տեղեր վերադառնալու պահանջից։ Այս պահանջի համար մենք հավաքում ենք մեր ժողովրդին, հիմա օբյեկտիվ դժվարությունների պատճառով, քանի որ հնարավոր է դա տարիներ ձգի եւ այլն, մենք պետք է նաեւ մտածենք օրվա մեր ապրուստի մասին, նայեք ինչ է կատարվում, Հադրութը մոռանալ չտալու համար, կամ ես որ ասում եմ Հադրութ կրճատ ասելու, միշտ հասկացեք իմ ելույթներով, որ քարվաճարը Քաշաթաղը, Շուշին և Մարտունի մի քանի տեղահանված բնակիչների բոլորի անունից եմ աշխատում խոսել, մենք պետք է վերադառնանք մեր հայրենիք, պահանջը սա է, իսկ վերադառնալու համար մենք պետք է համայնքը պաշտպանենք, համայնքը պահպանելու համար պետք է իրար գլխի հավաքված լինենք, հիմա մենք ավելի լավ է, մենք պետք է Հայաստանում Եթե Արցախ չեն վերադառնում, մեզ համար համայնք սարքեն, այնտեղ ապրենք, որպեսզի մեր երեխաներին, մեր թոռներին էլ լինի անգամ, բացատրենք, որ պետք է վերադառնան Հադրութ։ Եթե մենք ծրվենք այնպես, ինչպես 90-ականներին գաղթած շահումյանցիներն են ծրվել, մենք մեր հայրենիքը չենք տեսնելու այլևս, մենք Շահումյանցի, որ մեկը ապրում է Մոսկվայում, մեկը Ամերիկայում, մեկը Անգլիայում, մեկը Իտալիայում, չի կարող իր զավակներին բացատրել, որ պետք է վերադառնան։ Ուրեմն մեր հաջորդ մեզ պահանջը մեզ համայնք ստեղծել, մեզ այստեղ պահելու համար եւ հատկապես Հայաստանում։ Շատ լավ, շատ լավ հարց տվեցիք, հենց դրան էի ուզում իմ հաջորդ խոսքով անդրադառնալ, Արցախում ասում եմ բնակարանաշինություն ենք անում, բայց այնտեղ էլ ծրվածության ձևով են անում, մի գյուղը մի տեղ, մի գյուղը մի տեղ, այդ չի հարցը։ Հարցը այն է, որ Արցախ վերադարձ այսօր հնարավոր չի և ինչպես են մեզ կոչ անում վերադառնալ Արցախ, երբ որ այդ գյուղերը նորից տալիս են, հիմա ուզում եմ ասեմ ձեր հարցի պատասխանը, որ մեր Արցախ չվերադառնալու այլ ընտրանքը Ռուսաստանն է, Ֆրանսիան է, Իտալիան է, էլի Արցախ չեն կարողանալու մեզ վերադարձնել, գարանտիաներ չեն տալիս, հիմա մենք ավելի շատ մտածում ենք Արցախում մնացած մեր ազգակիցների, մեր բարեկամների համար, այնպես չի, որ մենք այստեղ մեր այստեղ գտնվող այդ համայնքի համարյա ամեն անդամ Արցախում ունի իր բարեկամը, եղբայրը, քույրը, ընկերը, որոնք նույնպես կարիք են զգում պաշտպանության։ Մեր պետությունը, մեր քաղաքական դասը չի հայտարարում Արցախի պաշտպանություն, Արցախի բնակչությանը պաշտպանություն։ Բոլորը խոսքները մեկ արած դարձել են նոյեմբերի 9-ի թղթի սազանդարները, նոյեմբերի 9-ի թղթի մանդել վերջնա, որ պետք է Արցախը տանք Ադրբեջանին, որովհետև դրա երաշխավորները
Vladimir Putin'i haytarım ve Ադրբեջանը, Արցախը Ադրբեջանը, Նիկոլ Փաշինյանը չի հակադարձում, Ալիևը դեպարտ, Ալիևը ասում է Երևանն էլ Ադրբեջանը։ Բայց պարոն Հայրյան, ի՞նչ էստեղ եք հավաքվել, ինչի համար։ Սոցիալական պահանջ եք Սոցիալական պահանջը անգամ որքան որ համայնք գոյատևի սովաշ չմնա այդքանով ունենք մեր պահանջների ենթադրենք 4-րդ կետն է սոցիալական պահանջը զուտ պահանջները կամ մոտ ապագայում կամ հեռու ապագայում Արցախի վերադարձ մեր վերադարձ Արցախ եւ Արցախի վերադարձը Հայաստանի գիրք Երկրորդը փախստականի ստատուսի ճշտում։ Փախստականի ստատուսի ճշտումն էլ մեզ համար ունի քաղաքական ենթատեքստ, այսինքն մենք ուզում ենք այդ ոչ թե ստանանք սոցիալական ապահովության համար, կամ որոշները մեկնաբանում են, որ ուզում ենք սոցիալական փախստականի կարգավիճակ ստանանք Հայաստանից գաղթելու համար, ոչ։ Քանի որ հայ քաղաքական դասահաշ չի բարձրացնում 20 թվականի ագրեսիա չի դատապարտում մենք ուզում ենք համաշխարհային հանրությանը ցույց տանք մեր փախստականի ստատուսը որ մեզ ընդդեմից քշել են բայց հայաստանը դες չի կարող փախստականի ստատուս տալ հայաստանը շատ լավ կարող է փախստականի ստատուս տալ եթե իրեն պետությունը զգա ոչ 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 դեզեք Սիրիայից եկած հայերին տվել են քաղաքական որոշումով Ես համաձայն եմ ձեզ հետ։ Օրենսդրական դաշտը չի թույլ տալիս, բայց քաղաքական որոշում Հայաստանի պետությունը միշտ կարող է ընդունել, բայց ցավոք սրտի վերջի մի քանի տարին Հայաստանի պետությունը շուտ քաղաքական որոշումներ չեք տես։ Ճիշտ է։ Դե փարք աստծո գոնե Սիրիայի հայերի համար այդ քաղաքական որոշումը փաստականի ստատուս է ճշտել։ Հիմա ամեն ինչ կարող են անել, բայց հիմա վախում են քաղաքական ուսուցից խոսել, ինչու որովհետև ենթարկվել են այլ քաղաքական այլ կենտրոնների եւ սեփական քաղաքականություն չեն վարում։ Պարոն Հայրյան, դուք բազմաթիվ դեսպանատների եք դիմել, նաեւ Հայաստանի տարբեր պետական գերատեսչություններին, որտեղից ինչ են պատասխանել ձեզ։ Հիմա ասեմ, մենք այսօր էլ ես նստած այսօր 3 գիշեր ամբողջ գիշեր մտածել եմ, նամակ գրեմ կառավարությանը, թե չէ։ Վերջի եկային եզրակացա, որ պետք չի գրել, որ մեր հին հայերենում բան կար, չէ, ձայն բարբարո անապատի, հիմա մեր նամակները կարելի է գրել բան։ Ձայն նամակ անապատին չեն պատասխան, պարզապես չեմ։ Նաև դեսպանատներին։ Նայեք, մի քանի պատասխաններ ստացել ենք, այս հերթով թվարկեմ ինչ պատասխաններ։ Գնացել ենք միգրացիայի վարչություն, որ այնտեղ Մտածել ենք, որ միգրացիայի վարչությունը երևի փախստականներով կզբաղվի, էմիգրանտներով կզբաղվի, այնտեղ մեզ բացատրեցին, որ դա իրենց գործը չի, որ մեր հարցերով պետք է զբաղվի սոցապաշտպանությունը փախստականների հարցերով։ Դե մենք այդքան խելք ունենք, որ հասկանանք, որ սոցապաշտպանությունը փախստականի քաղաքական հարց լուծող չի, որոշեցինք դիմենք ԱԳՆ-ին։ ԱԳՆ-ին դիմեցինք, չպատասխանեցին, երբ որ մի անգամ ընդամենը ասացի, դե լավ, գոնե բանավոր չեք ընդունում, գոնե գրավոր պատասխանեք, ուրախացան։ Այսօր դուր իմ մեյլի վրա նամակ գրեցին, որ գիտեք, ձեր հարցերով մենք չենք կարող զբաղվել, եւ այն էս ամեն նամակների պատասխանը։ Չեն ուղղորդել, թե ով կարող է զբաղվել ձեր հարցերով։ Ոչ, չեն ուղղորդել, թե ով կարող է զբաղվել։ Դեսպանատներից ասեմ, դեսպանատներին դիմել ենք Ռուսաստանի դեսպանատանը, Ամերիկայի դեսպանատանը, Ֆրանսիայի դեսպանատանը, մի տարվա ընթացքի բոլոր դիմումներն եմ ասում, էլի։ Հիմա Ռուսաստանի դեսպանատներից ամենաշատը այնտեղ եք դիմել, բայց 0, 0 պատասխան, ոչ գրավոր, ոչ բանավոր, 0 պատասխան։ Մի անգամ այն իրանց այդ դամաֆոնը, ինչա, խոսել եմ հետները, ասում է դուք գրեք, ձեզ կպատասխանեն, գրել ենք, բայց չեն պատասխանել։ Ամերիկայի դեսպանատնից մի անգամ հանդիպում ենք հասկացել Zoom-ով, մեծ հուզմունքով մեզ լսել են, ասել, որ կզբաղվեն մեզանով, բայց այլևս բան չի եղել։ Դե ճիշտ ասած, մենք էլ ճիշտ ասած մի քանի անգամ բան ենք արել, հետո Ամերիկային դադարացրել ենք դիմելը, բայց այս անգամ պետք է դիմեմ նորից հանդիպում պահանջեմ։ Ֆրանսիայի դեսպանատներից գիտեք, մի երկու անգամ նրանք հանդիպում են, դուրս են եկել, հանդիպել են։ Այն մեր հանրահայտ նամակի մասին գիտեք, որ ուղարկել ենք Մակրոնին, պատասխան է եկել, այստեղ լուսաբանվել է այդ բանը, նորից չկրկնենք։ Բանը սպասում ենք Ֆրանսիայի դեսպանատանը հանդիպումի, Մակի պատասխանները, Մակին մի քանի անգամ դիմել ենք, Մակը ամեն անգամ մեզ
փորձում է աչակցել տնտեսական, սոցիալական հարցերով։ Երբ որ ասում եք մեր հարցերը քաղաքական լուծում պետք է ստանան, նորից ինչ որ տնտեսական բան են առաջարկում։ Մեզ մի անգամ կապել են առաքելություն Հայաստան կազմակերպության հետ, որոշ միջոցով պետք է սոցիալական ծրագրեր Նորից մեր ստորագրությունների մասին պետք է փոխանցենք ՄԱԿ-ին եւ ՆԱԿ-ի առաջ, ինչպես գիտեք, նստածուց ենք ուզում անենք։ Այսինքն շոշափելի ինչ որ իրական պատասխան մեր հարցերը լուծելու որևէ դեսպանատրից, որևէ կառավարությունից չենք ստացել։ Այսօր ՄԱԿ-ի գրասենյակը նամակ հանձնելու եք, այսօր եւս պատասխան։ Նամակ չենք հղել ու նստածուց ենք անելու եւ հանդիպում պահանջեք, որովհետեւ նամակները չենք չեղարկելու, որ ռազմադաշտում մեկն է զինվորը, որ մենակ էլ լինենք անելու ենք։ Արդյունք է տալու, բայց այդքան ակցիաները հիմա նաև նստածուց, ինչպես տեսնում ենք, ոչ մի արձագանք չկա։ Հիմա ենթադրենք օգուտ չի տալիս, մենք լռենք ձեր կարծիքով, ճիշտ է լռելը։ Պան Հարյան, իսկ երեկվա հանդիպանը կապված ինչ կասեք, երեկ Շառլ Միշել նախաձեռնությամբ հանդիպում ունեցավ, սակայն Արցախի մասին խոսք չի եղել, հիմնական շեշտադրումը եղել է Ադրբեջան եւ Հայաստանի միջև սահմանների դեմարկացիան, դելիմիտացիան, ինչպես նաեւ սահմանազատման հարցերով երկում հանձնաժողովի ստեղծման վերաբերյալ։ Եկեք հիմա ես մեր փոքրիկ ձեր լրագրողական շրջապատում 7-8 հոգի եք, էլ մի հատ փոքրիկ մոնիտորինգ անենք, որևէ մեկը այդ հանդիպումից առաջ, որ Նիկոլը գնում էր, որևէ բան սպասում էինք, դրական կամ բացական բան սպասում էինք, կամ այս 4 տարվա ընթացքում Նիկոլը որևէ տեղ այցից որևէ դրական բանով վերադարձել է, Մոսկվայա գնում, Ֆրանսիա գնում, որևէ մի տեղից որևէ դրական բան սպասվում էր, չէր սպասվում, չենք սպասում, կամ 4 տարվա ընթացքում որևէ բան այս կառավարությունը արել է, չի արել։ Հիմա այս կառավարությունը միակ մի բան պետք է կարող անել, դա իր հրաժարականն է, մի բան պետք է հասկանան, որ արդեն ազգին ու ժողովրդին վնաս են տալիս, եթե սա չեն հասկանում, չգիտեմ ինչա։ Ես ինձ համար նաև, տեսեք, մենք չենք ուզում շատ հաճախ խառնել Հայաստանի ներքաղաքական կյանքին, որովհետև մեր փախստականի մեր նուրբ հանգամանքներից ելնելով չենք ուզում որևէ կողմում նկարվել, ցույց տալ մեզ, բայց ինձ չեմ հասկանում, Հայաստանում գործող տասնյակ ուժեր, ամեն մեկը ունի ինչ-որ էլեկտորատ, ինչ-որ ընտրազանգված, ինչ-որ ցույցազանգված, որ հանում է, իրենք իրար միանալու փոխարեն ժողովրդին կոչնան, որ իրենց միանա։ Հիմա հարկավոր է բոլոր ամբիցիաները մի կողմ դնել, բոլոր։ Եթե Նիկոլը եւ իր կառավարությունը, իր իշխանությունը չի ուզում իր ամբիցիաները մի կողմ դնել, հիմա մարդ պետք է հասկանա, որ այս ժողովրդին չեն կարող օգնել, 4 տարի որևէ բան չի եղել, ինչի են մտածում, որ հաջորդ 4 տարին կախարդականա լինելու կարողանալու են բան անել։ Պետք է այս մարդիկ հասկանան, որ պետության ազգի շահը ավելի բարձր է, քան պարզ իշխանական շահը, մենք որևէ մեկի դեմ բան չենք խոսում, բայց երկիրը, տեսնում եք ինչա, 4 տարի որևէ մի բնակավարում, որևէ մի դրական բան թող, որևէ մեկը ցույց տա։ Պարոն Հարյան, գրասենյակի մոտ ձեր բուն պահանջը քաղաքական կարգավիճակ ստանալու հարցն է, ճիշտ եմ ասում։ Հաստականի կարգավիճակ ստանալ եւ բացատրություններ ստանալ ընդհանրապես Արցախի ապագա կարգավիճակի, որտեղ մեզ ոչ մեկը չի տալիս բացատրությունները, Նիկոլը չի տալիս, Լևոնը չի տալիս, Ռոբերտը չի տալիս, Սերժը չի տալիս, որևէ Արցախի կառավարությունը չի տալիս, որևէ մեկը բացարձակ բացատրություն չի տալիս այս երկրի վիճակը ինչ է լինելու, ժողովուրդն էլ կարծես թե հաշտվել է ամեն ինչի հետ, ամերիկյան հնդկացիների մասին կինոներում ինչու մի հետաքրքիր արտահայտություն կազմա, որ մեկը ուզում է մահանալ, մնա բարձրացել է մահվան արահետը, հիմա Նիկոլը ինքը բարձրացել է մահվան արահետը, ժողովրդին ա ուզում բարձրացնել այնտեղ, պետք չի, սիրելներս պետք չի, արկա մեզ հավաքենք եւ ապրենք, էլի չի կարելի։ Պարոն Հարյան, վերջին օրերին Արցախում պարբերաբար քեզերեն շրջանառում Ռուսաստանի կազմում մեջ մտնելու, թեև հերքում են, դուք ինչ կարծիք ունեք։ Ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ այնտեղ այդ բանը մեծ արձագանք չի գտնում ժողովրդին, մի քանի, ինչ ասեմ, կարող ամոթ է, բայց մի քանի այլասերվածներ են, իրենց գլխից ինչ-որ բաներ են հնարում, բայց պարզ լոգիկա էլ, պարզ տրամաբանություն,
Ռուսաստանը 14 թվին թե 15-ին Ղրիմը միացել է իրեն ու չի կարողանում մարսի։ Երբ որ Ղրիմը գտնում է իր փորիտը, երբ որ Ղրիմի բնակչությունը ռուսները չի կարողանում համաշխարհային հանրությանը բացատրել, որ իրեն է մարսի։ Ղարաբաղն ինչպես պետք է տերություն անի։ Ընդդեմ գլխից հիվանդ մարդ պետք է որ մտածի, որ Ռուսաստանը կարող է Ղարաբաղում գտնվող մի տարածք, Արցախում գտնվող մի տարածք, առավել եւս որ Ռուսաստանը ամենաբարձր մակարդակով հայտարարել է որ բանը Արցախը Ադրբեջանն է։ Պարոն Հարյան, դուք շարունակ նշում եք որ Վլադիմիր Պուտինը ասել որ միջազգային բանով իրավունքով Արցախը Ադրբեջանի մաս է, բայց ըստ էության բոլոր որևէ պետություն Արցախը չի ճանաչում որպես առանձին այլ միավորում, այսինքն միայն Ռուսաստանը չէ՞ որ այդպեսի հայտարարություն Ռուսաստանի կողմից, միայն Ռուսաստանի կողմից չէ որ այդպեսի հայտարարություն են, չէ՞, ինչպես նաև եւ խորհրդանական ընտրությունների նախընտրական շրջանում, երբ որ գերիներ փոխանակվեցին այդ շրջանների, այդ Ղարաբաղի շրջանների բաների հետ կապված ականների քարտեզների, ականների քարտեզների փոխանակում կատարվեց։ Ֆրանսիայի դեսպանությունը եւ արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն տարած ու այնտեղ նշեց, որ Զանգելյան եւ Ֆիզուլի շրջանները որպես ադրբեջանականներ նշել։ Ես որևէ մեկի չեմ պատժում դնում ճակատից, ես առավել շատ ասում եմ տալիս եմ Վլադիմիր Պուտինի անունը, քանի որ հայ ազգը առավել շատ հույսը կապում է Պուտինի հետ։ Ես չեմ կարծում, որ Ֆրանսիան իր շահը թողելու է Հայաստանի շահի հետևից վազի։ Մենք փայլուն նախագաներ ասեմ, ուզուրպատորներ ասեմ, փայլուն ղեկավարություն ենք ունեցել 30 տարվա ընթացքում, որոնցից ոչ մեկը չի համարձակվել այդ տարի Արցախը Հայաստանը։ Ինչ եք ուզում, Ֆրանսիայից կամ Ռուսաստանից ինչ պետք է ուզեք։ Ես ոչ թե Ֆրանսիան մեծ եմ, Եվրոպան մեծ եմ, Ամերիկան մեծ եմ, դրա համար եմ Պուտինին ասում Վլադիմիր Պուտին, այլ որովհետև ես ազգի 90% հույսը կապում եմ Պուտինի հետ, դրա համար եմ Պուտինի անունը տալիս, որպեսզի հասկանան, որ այդպես չի։ Նույնը բանը ասել է Անգլիան, ասում նույնը Ամերիկան, ասում նույնը Ռուսաստանն, ասում Լևոն Տեր-Պետրոսյանը իր ուզուրպատորական քաղաքականությունը արդարացնելու համար հայտարարում է, որ ոչ մի համաշխարհային, ոչ մի պետություն չի ուզում Արցախը Ադրբեջանի կազմից դուրս տեսնի։ Արցախը Ադրբեջանի կազմից մենք պետք է դուրս տեսնենք, մենք հայերս պետք է տեսնենք, չենք տեսնում, դրա համար էլ այդպես է։ Նորից անդրադառնամ ձեր հարցը, լավ է որ հարցրեցիք, շատ են շահարկում որ ինչի ես բերակ Պուտինին ասում, մենակ ռուսներին ասում, մենակ ռուսներին չեմ ասում, ինձ համար անհասկանալի է մեր ժողովուրդը չէ հույսը կապում Պուտինի հետ։ Ինչի իր ղեկավարներին էլ չի այնքան հարգում, իր ղեկավարից պահանջել, Պուտինից է պահանջում, Միշելից է պահանջում, չգիտեմ ինձ է պահանջում։